Ռոռնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ինչու են թիրախավորում Արցախի հետ առնչություն ունեցող քաղաքական գործիչներին։ Տեսեք, ես 3-ից Անժելա Էլիբեկովան շատ ճիշտ բնորոշեց, որ այսօր ձերբակալվեցին նրանք, ովքեր ակտիվ հակակարողջություն էին իրականացնում ադրբեջանական պետության, ադրբեջանական իշխանությունների դեմ։ Սա հետարքի տրվարկ է, բայց հիմա տեսեք, այս պետության, այս վարչախմբի ռեպրեսիվ ապարատի ծիծաղելի մեղադրանքները, ծիծաղելի զավեշտ, որը մեր երկրի համար ողբերգություն է։ Տեսեք, 44 օր պատերազմի ժամանակ մեզ կերակրում էին ստերով, fake նորություններով, պետական մակարդակով, խաբեցին մարդկանց, անգամ խաբեցին Արցախում ապրողին, որը նայում էր այդ fake լուրերը, մտածում էր ինքը ապահով է, և ես 3 հանդիպել եմ Հադրութից փախած փախստական այսօր այստեղ ապրող ընտանիքի, գիտեք, ասում եմ, մեզ թվում էր, որ մենք այդ լուրերը լսում ենք, ասում ենք, երևի մի օրով ենք ուղակի գյուղը լքում, որ հետո գնանք, մենք մեր երեխեքի նկարներն էլ, լուսանկարներն էլ չվերցին, հիմա ով է պատասխան տալու, ինչու էս ԱԱՑ-ն, ոստիկանությունը չեն գնում այդ մարդկանց, ովքեր Արծրունին ստիպում էին սուտ-սուտ լուրեր 44 օր ստել Արծրունին, Արծրունին ինչու չեն կանչում արձագնության, ասեն Արծրուն ջան, ով էր քեզ ստիպում այդ ստելը ասել, անունները ասա, 44 օր մեզ fake լուրերով պահեցին, հիմա հետ պատերազմյան շրջանում fake-երի բազմությունը անիծում է, հայհոյում է բոլոր նրանց, ովքեր մտահոգիչ գրառումներ են անում մեր պետության ներկայի վերաբերյալ, ովքեր բարձրաձայնում են արտահայտումներ։ Լավ, այս կամ միթե ԱԱՑ-ի հիմնական գործը լինելու է fake խաղալը, ԱԱՑ-ն ավելի լուրջ խնդիրներ չունի, ես ուղղակի այսօր ես եկել եմ այստեղ ուղղակի որպես հայ մարդ աջակցելու Կարենին, որովհետև նրա այս ձերբակալությունը, նրա հետ ինչ անում են, դա մարդու իրավունքների աղաղակով խախտում է, և ես ուզում եմ դիմեմ այս մեր բարեկամ երկիր ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի, Եվրամիության բոլոր երկրների դեսպաններին, Կարենը Նավալնու չափ չկա, օրինակ, ինչու ձեն չեք անում, ինչու ծպտուն չեք անում, սա է ձեր դեմոկրատիան, սա է ձեր ժողովրդավարությունը, և ես վստահ եմ, որ Կարենը, մյուսները, ովքեր քաղբանտարկյալներ են, վաղը լինելու են ազատության մեջ, իսկ մի օր էլ գալու է այն օրը, որ այս նենք կեղտոտ հրամաններ տվողները, և ես վստահ եմ, որ բոլորը պետք է պատասխան տան, առանց դրա ես չգիտեմ օրն ու ժամը դա երբ է լինելու, բայց դա անպայման լինելու է, որը մեկը թողչասի տուն էինք պահում, երեխայինք պահում, դրա համար կեղծ ապօրինու որոշումներ էինք կայացնում, մեր երեխեքը ինչա տուն չէին, տեղ չէին, ընդեղ զոհվեցին, դա այդ հարցերով, որ պետք ասպան։ Մի խոսքով, ես եկել եմ առաջինը, որ աջակցեմ Կարենին, մյուս քաղբանտարկյալներին ու իշխանություններին, այս իշխանությունը չեմ ուզում ասեմ, այդ վարչախմբին ասեմ, որ այս ամենը ձեզ չի օգնելու, ձեր վերջը հայտնի է։